հասարակական տրանսպորտի վարորդը դիմակով չեր կազմակերպությունը կենթարկվի պատասխանատվության։ Վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի համաձայն նախատեսված է նախազգուշացումից մինչև 300 000 դրամ տուգանք։ Եթե դեպքը երկրորդ անգամ է կրկնվում, տուգանքը 150-ից մինչև 500 000 դրամի չափով է։ Շուրջ 20 արձանագրություն է կազմվել այսօր տարբեր խախտումներով։ Եղել են առանց դիմակի վարորդներ, եղել են առանց դիմակի ուղևորներ, կային տրանսպորտային միջոցներ, որոնցում բացակայում էր իրազեկման թերթիկ, ախտանիշ միջոցներ, ամբողջ արձանագրված է։ Աշխատանքի և առողջապահական տեսչական մարմինը, ինչպես նաև քաղշին տեսչական մարմնի տրանսպորտային անվտանգության վարչությունը, ճանապարհային ոստիկանության հատուկ կարգախմբերի ուղեկցությամբ առավոտից ստուգայցեր էին անցկացնում, ստուգում էին հասարակական տրանսպորտում հակահամաճարակային կանոններին, հետևում են թե ոչ։ Հիմնականում բնույթը հասարակական տրանսպորտում դիմակների կրելու առկայության հետ կապված է, ալկոգելի ախտանիչ հեղուկի առկայության հետ կապված է, համավարակի հետ կապված մի քիչ թուլացել է քաղաքացիների կողմից դիմակների կրման առկայությունը։ Տեսչական մարմիններն ամեն օր են իրականացնում և իրականացնելու ստուգայցեր, որպեսզի համաճարակի տարածմանը նպաստող ռիսկերը նվազեցնեն։ Ասում են, արդյունքն արդեն տեսանելի է։ Պարզ չէ, վարորդներն են միմյանց տեղեկացնում ստուգումների մասին, թե ընդհանուր առմամբ զգոնությունն է ուժեղացել, կարևորն արդյունքն է։ Ավելի շատ հանդիպում են մեքենաներ, որոնց վարորդները արդեն կրում են դիմակ։ Իսկ եթե հասարակական տրանսպորտում ուղևորները չեն կրում դիմակ, պատասխանատվությունը դարձյալ տրանսպորտային ընկերությանն է։ Այդ պատճառով տեսուչները վարորդներին հորդորում են առանց դիմակ ուղևորներին թույլ չտալ նույնիսկ տրանսպորտ նստել, և որ պակաս կարևոր չէ, գերծանրաբեռ նվաճ չեր թևեկել։ Նստատեղից ավել ուղևոր կանգնած վիճակում չլինի։ Դիմակը պատշաճ կրեք։ Ռուսաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։